Օրերս Շիրակացու ճեմարանում նշեցինք տնօրենի գլխավոր խորհրդականի Նիկողոս Աջյանի ծննդյան 90-ամյակը, որը վերածվեց ջերմ ու հիշարժան հանդիպման, լի անկեղծ ժպիտներով, հիշողություններով եւ երախտագիտության խոսքերով։ Պարոն Հաջյանի ծննդյան առթիվ կազմակերպված ցերեկույթը միավորել էր տարբեր սերունդների մարդկանց, որոնցից յուրաքանչյուրն ուներ իր պատմությունը կապված նրա մարդկային կերպարի, հոգատար վերաբերմունքի եւ տարիների ընթացքում ցուցաբերած անսպառ նվիրումի հետ։ Միջոցառման ընթացքում ներկաները դիտեցին տեսանյութեր, որոնք անդրադառնում էին նրա կյանքի եւ գործունեության կարևոր փուլերին։ Հոբելյանական օրվա ընթացքում հնչեցին բազմաթիվ ելույթներ, որոնց ընթացքում եւս մեկ անգամ ընդգծվեց պարոն Հաջյանի մեծ ավանդը ճեմարանի կյանքում։ Սիրելի պարոն Հաջյան, Ճեմարանը շնորհավորում եւ շնորհակալ է ձեզ ոչ միայն կատարած աշխատանքի, այլ անգնահատելի ժառանգության համար։ Բացառիկ է ունենալ գործընկեր, ով 90 տարեկանում էլ շարունակում է աշխատել, կիսվել իր փորձով եւ արժեքներով։ Այսօրը եւս մեկ անգամ հաստատեց, որ Շիրակացու ճեմարանը պարզապես կրթական հաստատություն չէ, այլ ընտանիք, որտեղ արժևորվում է տարիների նվիրումն ու մարդու թողած հետքը։ Նայելով պարոն Հաջյանին վստահ կարող ենք ասել, որ տարիքը պարզապես թիվ է, իսկ նրա օրինակն ապացուցում է, որ սերը գործի հանդեպ տարիների հետ միայն ուժեղանում է։